Այդ ժամանակ Հիսուսը շաբաթօրը գնաց նրանց արտերի միջով։ Նրա աշակերտները քաղցեցին և սկսեցին հասկ պոկել ու ուտել։ Իսկ փարիսեցիները, երբ տեսան, ասացին նրան. «Ահա քո աշակերտներն անում են այն, ինչ օրինավոր չէ անել շաբաթօրը»։ Հիսուսը նրանց ասաց. «Դուք չեք կարդացել, թե ինչ արեց Դավիթը, երբ քաղցեցին ինքը և նրանք, որ իր հետ էին։ Ինչպես Աստծո տունը մտավ և կերավ առաջավորության հացը։ Մի բան, որ բացի քահանաներից օրինավոր չէր ուտել ոչ նրա և ոչ էլ նրանց համար, որ իր հետ էին։ Կամ չեք կարդացել օրենքում, որ քահանաները լուծում են շաբաթօրերը տաճարում ծառայելով, սակայն մեղավոր չեն համարվում»։ Բայց ասում եմ ձեզ, որ այստեղ տաճարից ավելի կարևոր բան կա։ Եթե իմանայիք, թե ինչ է նշանակում «ողորմություն եմ ուզում» և ոչ թե «զոհ», ապա անմեղներին չէիք դատապարտի։ Այնպես որ մարդու որդին շաբաթօրվա տերն է։ Այդտեղից հեռանալով Հիսուսը եկավ նրանց ժողովարանը։ Այնտեղ մի մարդ կար, որի ձեռքը չորացած էր։ Հիսուսին հարցրին, ասելով, թե «Օրինավոր է շաբաթօրը բժշկել»։ Որպեսզի ամբաստանեն նրան։ Նա պատասխանեց. «Ձեր միջից ով է այն մարդը, որ եթե մի ոչխար ունենա և շաբաթօրով այն ընկնի փոսի մեջ, միթե չի բռնի ու վերհանի նրան»։ «Իսկ արդ մարդը ոչխարից որքան առավել է»։ Հետևաբար օրինավոր է շաբաթօրով բարիք գործել։ Այդժամ մարդուն ասաց. «Երկարիր ձեռքդ»։ Նա երկարեց չորացած ձեռքը և այն մյուս ձեռքի նման առողջ դարձավ։ Իսկ փարիսեցիները դուրս եկան և խորթակցեցին նրա դեմ, թե ինչպես կորստյան մատնեն նրան։ Երբ Հիսուսն իմացավ, հեռացավ այդտեղից։ Նրա հետևից մի մեծ բազմություն գնաց և նա ամենքին բժշկեց։ Եվ խստիվ պատվիրեց նրանց, որ իր մասին ոչ ոքի բան չասեն, որպեսզի իրականանար Եսայի մարգարեի միջոցով ասվածը. «Ահա իմ ծառան, որին ընտրեցի, և իմ սիրելին, որին հավանեց հոգիս, նրա վրա կդնեմ իմ հոգին, և հեթանոսներին կպատմի արդարության մասին. Չի հակառակվի և չի աղաղակի, և ոչ ոք հրապարակներում նրա ձայնը չի լսի. Ճաղջախված եղեգը չի փշտի և առկայծող պատրույքը չի հանգցնի, մինչև որ դատաստանը հաղթանակի հասցնի»։ Եվ հեթանոսներն իրեն ցույցը նրա վրա կդնեն։